Այսինքն հիմա այստեղ հենակետ է, էլի, Երեք տեղամասում են, սա հարավային մասն է, կապանում Այսինքն մեքենաները գալիս են ստեղ հավաքվում։ Որպես Այս հավաքական։ տեղամասի մեքենաները, այո։ Իրականում առգրաված Որ սա գործիքները։ Այսինքն ստեղ մշտական ներկայություն կա։ 13 երեխու համար 25 տեղանոց է։ Հիմի ամեն ինչ ունեք, ինչ Ամեն ինչ, ամեն ինչ, Ոչ մի բանի կարիք ոչ մի բանի կարիք։ Մեկ էլ մի քիչ բակն ա պետք բարի։ Բակը նոր բանով պետք է անենք։ Ինչ կա ժողովուրդ ջան։ Կարող եք։ Դե ասեք, ասեք։ Ջրի պրոբլեմը գիտենք։ Պարոն Փաշինյան, ջրի խմելու ջրի պրոբլեմ ունի Շիվանի ձոր գյուղը։ 5 ամիս ջուր չենք ունենում։ Շիվանի ձորը չի ոնց որ մի քանի գյուղ է։ Մեր գյուղի մասն է խոսքը։ 5 ամիս ջուր չենք ունենում, խմելու ջուր չենք ունենում ընդհանրապես։ Ոչ մի տան ջուր չի լինում։ Բա ոնց եք անում։ Մեքենաներով։ Որտեղից։ Տարբեր տեղերից։ Որ ջուր չկա, խիչ եք մի հատ կռանդից բանից դնում է, ափսոս այդ ջուրը չի։ Դե այսօր բացել ենք։ Հիմա կա, հիմա խնդիր չկա։ Հա, բայց վատ կլինի։ Պարոն վարչապետ, մեկը թափում է, էլի, տեղ չունի, ռեզերվուար չկա։ Պարոն վարչապետ, գալիս է ոռոգման ջուր է։ Ես խմելու ես ոռոգման։ Հիմա ես ուղղակի ուզում եմ ասեմ, որ գալիս եմ կանգնում։ Ասում եք ջուր չի լինում, օրերով ջուր չի լինում, մեկ էլ չռ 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 չռ, ասում եմ, էս ինչ ջրի ա։ Պարոն վարչապետ, Օգոստոս ամսին։ Քյարիզները հնարավոր Քյարիզը կապ չունի, խիչ եք մի բան դնում, փակում, սա ես չգիտեմ ինչ ա, բայց չի կարելի։ Ես այն օրը կառավարության նիստում ասում եմ հետևյալը, ասում եմ, որ Երևանում քանի հատ ջրի բաժանորդ կա, ով գիտի։ Ասենք ենթադրենք մի քանի 100,000 ջրի բաժանորդ կա։ Ասում եմ, ատամ լվալիս ամեն մեկը 5 վայրկյան, 5 վայրկյան ջուրը առանց նպատակի թողի ջուրը չռա, այդ նշանակում է Հայաստան Շվանի ձորի նման 62 բնակավայր ջրից զրկվում է։ Սա հիմի ես չգիտեմ քյարիզ ա, ինչ ա, ասում եմ, սա վերաբերմունք ա, ժողովուրդ ջան։ Հայաստանում հազարավոր սենց պուլպուլակ կա։ Ասում են, ժողովուրդ ջան, ուր գնում ես, ասում են, ջրի պրոբլեմ կա։ Սա ջրի նկատմամբ քյարիզ ա, ինչ ուզում արնի, բայց գալիս եմ կանգնում, ասում եմ, ջուր չկա, չռ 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 չռ։ Ջերեն քյարիզի ելքից դուրս է գալիս։ Հա, օքեյ, եղբայր, բայց դուք ջուրը որ ելնում ա, սենց եք օգտագործում, դրա համար է ջուր չկա։ Սա վերաբերմունք ա ջրի նկատմամբ։ Սա վերաբերմունք ա ջրի նկատմամբ։ Ու մենակ դուք չեք։ Ես էլ եմ տենց, բոլորս էլ տենց ենք։ Ջրերը չռ թողած, ասում ենք, հա, ջուր չկա հանրապետություն։ Հենց ջուրը տալիս ենք, ասում են, ջուր չկա, քաշեք, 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 հենց քաշում ենք, ուր գնում ես բացած։ 2 ամիս հետո այդ ջուրը չի լինել։ Սենց որ գնա, մի ամիս հետո չի լինելու։ Ստորերկրյա ջրեր են դրանք։ Այս նոր կաթիլային համակարգը որ կա, այս բաները պարաների մեջ լցվում։ Հիմա ինչ ենք անում, մեր բանն են որ քաջարանից պետք է քաշենք, բերենք, Մեղրին սա մենք մենակ էս գյուղի համար Ինչ եք ուզում լուծում գտնել։ Դե որ հետախուզություն ենք Մինի ջրամբար կարելի է կառուցել, նախատեսված էր այն ժամանակ։ Դե եկեք ջրամբար կառուցենք։ Մինի ջրամբարներ Բայց այս իմ ասածը, այս մեր խոսակցության հետ կապ չունի։ Ասում եմ, կարամ խնդրեմ, կլինի ես առնեմ կռանթը, դնենք կռանթը, թե քացով տալու ենք պոկենք կամ ձեռով ասելու ենք, չէ։ Այդ կռանդը որ դրեցինք, փակեցիք, այդ ջուր ուր է գնալու։ Հողի տակ, հողի տակ, ձեր հողի տակ, որ ծակենք, հետո հանենք։ Էլի թափվում է հողի արտեզյան ջուրը։ Արտեզյան ավազանը հիմա պրոբլեմ կա։ Պրոբլեմ կա, արտեզյան ավազանը քանի մետր է իջել։ Մետրերով իջել է, մետրերով իջել է։ Հիմի այն շրջաններում Արմավիրի, Արագածոտնի նախալեռնային շրջաններում, որ ծակել են ինքնաշատրվանող դուրս է եկել, հիմի նասոսով չեն կարում հանեն արդեն։ Մեր ռելիեֆը թույլ չի տալիս դա։ Կլուծեմ ես ձեր գյուղի, ես ձեզ խոստանում եմ, որ ունենք լուծում։ Այո։ Քաջարանինն ա, թե այդ բանը։ Մեղրի, Սարի, Մեղրի, Սարի։ Քանի կիլոմետր բանը։ 55։ 55 կիլոմետր։ Մինչև Նռնաձոր գնալ։ Նռնաձորինը, Շվանիձորինը, նախագիծ արած, հա։ Հիմա նախագծի փուլում։ Նախագծի փուլում է, անում ենք, սարքում ենք։ Գործընկերների հետ։ Ջուրը կա, հաստատ բերում ենք։ Ջուրը կա։ Ասա քանիզի ջուրը գալիս աստեղ ամբարում է, գնում է ոռոգման համար։ Այո, գալիս է մի սախ չի լինի։ Այդ ջրում էլ իրիկունը փակում են, առավոտը էլի տանում ջրում։ Լցվում է, առավոտ տանում են ջրում։ Այ մի քարի ուրա։ Մեկը հենց ստեղ է, սրանք սրանք հողի տակով։ Գնում է մինչև հաջորդ քարի։ Հետո մեկ ընդեղից է, էն քարի գնա, գնում է մինչև գյուղի վերջը։ Ջուրը որտեղ ընդեղից է, վերից է, հողի տակից, հողի տակից, հողի տակից։ Բոլորը հողի տակից։ Եղբայր, հիմա այդ ջուրը ուր է։ Սա այն որ տես բասենը, որ նոր նայում եք, ջրահավաք ավազանը, մեր բոլոր քարիզների մոտ նման բասեններ են կառուցել, որոնք որ խմելու բացի օգտագործում է ոռոգումը։ Բայց հունիսից այդ ամիսը մինիմում 3, մինիմում մեր սարի ջրերը որ հետ ա գնում, էլ արդեն ոչ խմելու համար, ոչ ոռոգում։ 12-ից 13 ջուր։ Բայց հիմա կոնկրետ այս պահին այս ջուրը ուր է։ Բասենը, որ Բասենը, որ նայած, այնտեղ ա գնում։ Բացում են հողատերը։ Հիմա լցվում է։ Գիշերը լցում է, առավոտը բացում են, ժողովուրդ ջրում են, հերթով։ Ժողովուրդ, սենց ենք անում։ Այդ Քաջարանի ջուրը բերելու նախագիծը կա։ Այդ անում։ Շատ լավ։ Բայց դե այդ անկախ իմ ասել կպա մարզպետ, ճիշտ եմ, չէ՞ հասկանում, որ այդ ընթացքի վրա դրած է։ Այն Եվրոմիության մեծ ծրագրի բաղադրիչի մեջ է դրված։ Դե չէ, կարևոր նախագիծը որ ունենանք, թեկուզ Հենց կտոր կտոր նախագիծը եղավ, կանենք։ արդեն կան։ Ինչ կարժենա մոտավորապես։ Դե մեծ չի կլինի, 55 կիլոմետր է։ 2 միլիարդ, 3 միլիարդ, Չեմ կարող ասել։ 2 միլիարդ, 3 միլիարդ, 1.5 միլիարդ։ Մի հատ թիվը գինը իմանանք Պետք է ինչ է։ հասկանանք։ Գինը իմանանք մեր ինչ է, ուժերից անենք, վեր է, բայց, մենք չենք բայց այս խոսակցությունը շարունակում եմ սենց։ Ես հանձնարարում եմ գալիս են այս ջուրը չափեն լիտր վայրկյանով։ Բայց միայն սա չէ, սա քարիզներից մեկն է։ 5 հատ այդպիսի քարիզ Սա ինձ 5 Շատ լավ, գալիս եք չափում բոլորը եք, գալիս եք չափում եք, թե Շվանի ձոր գյուղում քանի լիտր վայրկյան ջուր ա տալիս այս քարիզները, բոլորը իրար հետ։ Եվ մեծ պրոբլեմ ունենք, պարոն վարչապետ, վարձավճարների հարցով։ Սև ու սիպտակ կա այս գյուղում։ Դե ինչ ասում եք։ Սև ու սիպտակ։ Այսինքն 320 միլիմետր դիամետրով խողովակաշարը հաշվում է 2200 դրամ, 2400 դրամ։ 150 միլիմետր տրամաչափով խողովակաշարը 1000, 1200 դրամ կամ 900 դրամ։ Հիմա Սա ինքնահոսի ժամանակ։ Ինչքանը։ Ես ուզում եմ, Ինչքանը։ Ես ուզում եմ, որ իմ Մի ջուրս րոպե, չափի։ մի րոպե։ Այ, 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 Ես ուզում եմ իմ ջուրս չափի այ, դու։ այ, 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 այ։ Պոմպ կա, որ ոսեմ եմ կադրենացել։ Երկու հատ պոմպ են կպցրել, ասում է, սա գինը բարձր է։ Ասում եմ, ինչպես է բարձր դա, եթե մի կալյոս է այդ նույն ջուրը վերցնում։ Տեղնա որ ոչ մի բան չեմ կարող ասել։ Այդտեղից է սկսում բոլոր պրոբլեմները, որ այդ գինը իրականության հետ ոչ մի կապ չունի։ Այդ տեսեք, հիմա վերադառնամ, չէ, չէ, մի րոպե, վերադառնանք հələ 11.5, այդքան է, այդքան է սուբսիդիան արդեն։ Չէ, չէ, մի րոպե, հələ 11 գրամ է սուբսիդավորվում է։ Հիմա որ այդքան ասում եք, ժամանակին սպասարկել, էս անել, խողովակները, ուտեչկաները վերացնել։ Ում անել։ Այդ որ ասում եք նասոսը տվեք, նասոսը տվեք, նասոսը տալիս ենք, էլեկտրական հոսանքը ծախսում է, ջուրը մղում է, այդ նասոսի հոսանքի փողը ո՞վ է տալիս։ Ո՞վ է տալիս։ Բոլոր դեպքերում հասկանալի է, պետության կողմից էլ է։ Չէ, այսօր ջրային համակարգի վրա 8 միլիարդ դրամի պարտք կա։ 8 միլիարդ դրամի։ Պարզ է, հիմի կարակ ասեք, այն մեկը սենց արե, այն մեկը նենց արե, օքեյ, շատ լավ։ Բայց արդյունաբերական հոսանքի, մենակ հոսանքի սակագինը այդ 11 դրամից այդ մի քառակ, հա, մի խորանարդ մետր ջուր մղելու համար անհրաժեշտ հոսանքի գինը 11 դրամից հաստատ ավելի շատ է։ Ուրեմն պետք է մենք խնայենք մեր բնական ջրի ռեսուրսները, պաշարենք, Այդ փողը չծախսենք, ուրիշ տեղ ծախսենք։ Չէ, պետքա ջրի գինը բարձրացվի։ Պետքա ջրի գինը բարձրացվի, որ լինի շուկայական, որ այդ ամեն ծախսը հնարավոր լինի անել։